Բարի գալուստ ավետարանի ճշմարտություն հաղորդում Էնդրու Ոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Մենք ունենք ավելի լավ ուխտ, հիմնված ավելի լավ խոստմունքների վրա, եւ ունենք ավելի լավ փոխհարաբերություն Աստծո հետ։ Մենք այնպիսի հուսահատ վիճակում էինք, որ Էնդրուի խոսքը կարծես կյանք լիներ մեզ համար, այն կարծես ներս էր թափանցում հեռուստացույցի միջոցով, եւ մեր կյանքի յուրաքանչյուր բնագավառում շրջադարձ կատարվեց։ Իսկ այժմ լսենք Էնդրուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման չորեքշաբթի օրվա թողարկում։ Այսօր ես շարունակում եմ ուսուցանել մի թեմայի շուրջ, որն անվանել եմ ապրել շնորհքի եւ հավատքի հավասարակշռության մեջ։ Եվ ես կասեմ ձեզ, սա հզոր ուսմունք է։ Ես մի փոքր վհատվում եմ, երբ փորձում եմ հաղորդել այս ճշմարտությունը, որովհետեւ ինչպես երեք նշեցի, ես չեմ կարող պնդելով համոզել մարդուն այս բանում։ Դա պետք է գա հայտնության միջոցով։ Ես չգիտեմ, թե ինչու է այդպես, բայց այլ դեպքերում կարծես թե ես կարողանում եմ համոզել, ասենք բժշկության, բարգավաճման կամ ազատագրման հարցում։ Ես կարողանում եմ մարդուն համոզել շատ բաներում, նրան նեղը գցել եւ նույնիսկ եթե նա չի ցանկանում հավատալ, եթե ասում է, որ ինքը հավատարիմ է մնալու իր ավանդույթներին, առնվազն կարող է տեսնել իմ տեսակետը, հասկանալ, թե ինչ եմ ես ասում, հասկանալ, թե ինչու եմ ասում ու հանգել այդ մտքին, սակայն երբ խոսքը վերաբերում է շնորհքին, ես փորձել եմ մարդկանց հետ վիճաբանել այս հարցում, բայց փաստն այն է, որ դու չես կարող մարդուն ստիպել հասկանալ շնորհքը եւ հասկանալ այն, թե ինչպես է Աստված սիրում մեզ, անկախ մեր գործերից ու ինչպես է մեզ տալիս բաներ, որոնք մենք չենք վաստակել, որոնց չենք արժանացել։ Դա պետք է գա հայտնության միջոցով, Սուրբ Հոգին պետք է դա հայտնի։ Առաջին Կորինթացիների 2-րդ գլխի 14-րդ խոսքն ասում է. շնչավոր մարդը Աստծո հոգու բաները չի ընդունում, որովհետև նրանք հիմարություն են նրա համար եւ չի էլ կարող գիտենալ, որովհետև հոգեվոր կերպով են քննվում։ Աստծո այս շնորհքը պետք է բացվի ձեզ հայտնության միջոցով։ Ես աղոթում եմ, որ Տերը այս հաղորդումների միջոցով տա ձեզ այդ հայտնությունը։ Գիտեք, Ղուկաս 24-րդ գլխի 45-րդ խոսքում ասվում է, որ Հիսուսը նրանց միտքը բացեց, որ գրքերը իմանան։ Այսօր իմ աղոթքն է, որ Սուրբ Հոգին գերբնական ձևով բացի ձեր միտքը, որպեսզի շնորհքի եւ հավատքի դրանց միջև ճիշտ հավասարակշռության այս հայտնությունը հասնի ձեզ եւ ամեն բան պարզ լինի ձեզ համար։ Դա հզոր է։ Թույլ տվեք ընթերցել մի հատված Եփեսացիների առաջին գլխից։ Եփեսացիների առաջին գլխի առաջին խոսքում գրված է. Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ Աստծո կամքով այն սուրբերին, որ Եփեսոսում են եւ Քրիստոս Հիսուսում հավատացյալներին, շնորհք լինի ձեզ եւ խաղաղություն Աստված մեր Հորից եւ Տեր Հիսուս Քրիստոսից։ Այս բնորոշ եղանակով է Պողոսը սկսում իր նամակները, ընդգծելով Աստծո շնորհքը։ Այն ամենը, ինչ մենք ստանում ենք, կախված է Աստծո շնորհքից։ Նա իր նամակները սկսում եւ ավարտում է խոսելով շնորհքի մասին։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր ամենի հետ լինի։ Երրորդ խոսքում նա ասում է. օրհնյալ է Աստված եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ մեզ օրհնեց ամեն հոգեվոր օրհնությունով երկնավոր բաներում Քրիստոսով։ Այժմ այս խոսքը մարմնավորում է այն, ինչ ես փորձում եմ շեշտադրել, խոսելով այն մասին, որ մարդիկ վերցնում են հավատքը ու սահմանում այն որպես մի բան, որը պետք է անեք, որպեսզի ստիպեք Աստծուն շարժվել։ Եվ այսպիսի պնդումների մենք հաճախ կհանդիպենք։ Բայց ես ասում եմ ձեզ, հավատքը չի շարժում Աստծուն։ Աստված շարժվելու կարիք չունի, Աստված չի խրվել ինչ-որ տեղում, հավատքը շարժում է մեզ, այն շարժում է սատանային, սակայն ոչ Աստծուն։ Աստված ինքն իր կամքով շարժվեց շնորհքով ու ապահովեց ամեն բան, նախքան ես եւ դուք գոյություն կունենայինք։ Հովհաննեսի առաջին գլխում ասվում է, որ օրենքը Մովսեսի ձեռքով եղավ, բայց շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ։ Եվ նրա լիությունից մենք ամենքս առանք շնորհք շնորհքի տեղ, կամ շնորհք շնորհքի վրա։ Աստծո շնորհքը հայտնվեց եւ բաց թողնվեց այս երկրագնդի վրա Հիսուսի միջոցով, եւ դա տեղի ունեցավ 2000 տարի առաջ։ Նախքան իմ եւ ձեր ծնվելը Աստված Հիսուսի միջոցով բաց թողեց շնորհքը։ Այնպես որ եթե դուք իսկապես հասկանաք, որ ամբողջ շնորհքն ու ճշմարտությունը եկան Հիսուսի միջոցով, ապա դա նշանակում է, որ դրանք եղան նախքան մենք կծնվեինք, նախքան որևէ խնդիր կունենայինք, նախքան ճիշտ կամ սխալ անելու հնարավորություն կունենայինք։ Դա ոչ մի կապ չունի ձեր գործերի հետ, շնորհքը չվաստակած չարժանացած բարեհաճություն է։
Դուք չեք արժանանում շնորհքին, եւ շնորհքով Աստված արդեն օրհնեց մեզ։ Այժմ մենք կրկին տեսնում ենք, որ միջինում քրիստոնյան հավատում է, որ հավատքը մի բան է, որը շարժում է Աստծուն։ Նա հավատքին նայում է որպես լինգի։ Եթե դուք ունեք ինչ-որ ծանր առարկա, որն ուզում եք տեղաշարժել, ապա նրա տակ կարող եք լինգ դնել եւ նրա օգնությամբ տեղաշարժել։ Այդպես են շատ մարդիկ նայում հավատքին, որի միջոցով նրանք կարող են շարժել Աստծուն, ստիպել նրան բժշկել իրենց, ստիպել նրան արձակել իր զորությունը։ Դա ընդհանրապես հավատք չէ, դա օրինապաշտություն է, գործեր, եւ Աստվածաշունչը չի ընդունում դա։ Ոչ ոք երբեք չի արդարանա, Աստծո աչքին արդար չի հռչակվի իր սեփական գործերի միջոցով։ Դուք ստանում եք փրկությունը եւ մնացած բաները հավատալով նրան, ինչ Աստված արել է, այլ ոչ թե դուք եք անում։ Այսպիսով խոսքն ասում է, որ մենք արդեն օրհնվել ենք ամեն հոգևոր օրհնությունով երկնավոր բաներում։ Մինչդեռ շատ մարդիկ փորձում են ստիպել Աստծուն օրհնել իրենց։ Եթե Աստված արդեն օրհնել է ձեզ, այդ դեպքում ինչու եք փորձում ստիպել նրան օրհնել ձեզ։ Պատճառն այն է, որ դուք չեք հավատում, որ նա արդեն արել է դա։ Դուք չեք հավատում Աստծո շնորհքին։ Շատ մարդիկ հավատում են, որ Աստված մեծ ես կարողեմն է, որը կարող է անել ամեն բան, սակայն նրանք չեն հավատում, որ նա մեծ ես եմն է, որն արդեն արել է ամեն բան։ Դա ներկա ժամանակի իրականություն է, դա արդեն կատարվել է։ Շատ մարդիկ հավատում են, որ բժշկությունը հասանելի է, եւ եթե նրանք բավականաչափ աղոթեն, բավականաչափ սուրբ լինեն, բավականաչափ սերտեն խոսքը, այս բանն անեն, ապա Աստված բաց կթողնի բժշկությունը, սակայն նրանք չեն հավատում, որ Աստված արդեն բժշկել է իրենց։ Եվ առաջին Պետրոս 2:24-ում ասվում է, որ ինքը մեր մեղքերն իր մարմնում խաչապայտի վրա բարձրացրեց, որ մեղքերից հեռանալով արդարության համար ապրենք, որ նրա խոցերով բժշկվեցիք։ Դա արդեն կատարվել է։ Հիսուսը ձեզ համար չի մահանում, իր մեջքին խոցեր չի ստանում հիմա։ Նա արդեն դա 2000 տարի առաջ արել է։ Ու երբ մարդ փրկություն է ստանում, այնպես չէ, որ այդ պահին է Հիսուսը նրան փրկում։ Նա գին վճարեց, նա ամեն անհրաժեշտ բան արեց 2000 տարի առաջ։ Ու դուք ընդամենը առաջ եք ձգվում եւ ընդունում այն, ինչ Աստված արդեն ապահովել է։ Թույլ տվեք դա լուսաբանել հետևյալ օրինակով։ Փոքր հասակից ես հաճախում էի Մկրտական եկեղեցի, եւ երբ ես 8 տարեկան էի, մասնակցեցի այսպես կոչված ամառային աստվածաշնչյան դպրոցին։ Ամեն ամառ մեր եկեղեցին մեկ շաբաթյա արձակուրդ էր կազմակերպում, որի ժամանակ մենք բաժանվում էինք տարբեր խմբերի, ունենում էինք աստվածաշնչյան դասեր, ձեռքի աշխատանքների կատարում եւ այլն։ Եկեղեցուց 600 երեխա մասնակցում էր այդ ամառային աստվածաշնչյան դպրոցին։ Եկեղեցու հավաքույթներին ես նստում էի եկեղեցու առջևի մասում, իմ ընտանիքն ուներ իր հատուկ տեղը եկեղեցում։ Դա մեր նստարանն էր, ամեն։ Ոչ ոք այնտեղ չէր նստում։ Մենք նստում էինք հենց առաջին նստարանին։ Բայց այդ ամառային աստվածաշնչյան դպրոցում մեզ բաժանել էին առանձին խմբերի ու նստեցնում էին ըստ դասարանների, այնպես որ ես նստում էի եկեղեցու ամենավերջին նստարանին։ Այսպիսով երեխաների թիվը հասնում էր 600-ի ու մի օր ուսուցիչներից մեկը ոտքի կանգնեց եւ սկսեց բացատրել, թե ինչ է փրկությունը։ Նա իր գրպանից $1 թղթադրամ հանեց։ Գիտեք, մեկ անգամ ես այդպիսի փորձ արեցի մի խումբ երեխաների հետ։ Երբ հանեցի $1 թղթադրամը, երեխաները նույնիսկ չցանկացան ունենալ այն։ Նկատի ունեմ, թե որքան է այն այսօր արժեզրկվել։ Դրա համար նույնիսկ չարժեր ջանք թափել, սակայն այն ժամանակ, երբ ես երեխա էի, $1 բավականին շատ գումար էր։ Ես ամեն շաբաթ $1 նպաստ էի ստանում եւ դա շատ գումար էր։ Դա ավելին էր, քանի ընկերներից որևէ մեկը ստանում էր, այնպես որ $1 արժեք ուներ։ Այդ մարդը պարզեց $1 թղթադրամը եւ ասաց. «Ես այս $1 կտամ նրան, ով առաջինը գա եւ վերցնի այն»։ Ու անմիջապես 20-ից 30 երեխա առաջ վազեց ու թռչկոտելով նրա շուրջը ասաց. «Ես եմ ուզում, ինձ տվեք»։ Այդ ամբողջ ընթացքում ետևի նստարանի նստած ես մտածում էի, այս ինչ հիմար իրավիճակ է։ Նա ուղղակի անտեսում է նրանց։ Այդ մարդը ձեռքը վերև պահած ասում էր. «Ես կտամ սա այն երեխային, ով առաջինը գա եւ վերցնի այն»։ Ու բոլորը զարմանում էին, թե ինչ է կատարվում։ Այդ երեխաներից յուրաքանչյուրը ցանկանում էր այդ թղթադրամը, բոլորն էլ խնդրում էին նրանից։ Ինչ էր նա անում։ Նա շարունակում էր անտեսել նրանց եւ կրկնել իր ասածը. «Ես կտամ այս $1 նրան, ով առաջինը գա եւ վերցնի այն»։
Վերջապես իմ միտքը փայլատակեց ու ես հասկացա, թե ինչ էր այդ մարդն ասում։ Ես դուրս եկա իմ տեղից, վազեցի միջանցքով, անցա այդ տղաների միջով, իսկ այդ մարդը այսպես բարձր պահել էր թղթադրամը, ես շատ փոքր էի։ Ձգվեցի, բռնեցի նրա արմունկից ու նրա վրայով մագլցելով հասա ձեռքին, խլեցի թղթադրամը եւ պահեցի իմ ձեռքում։ Այդ պահին նա նայեց ինձ ու ասաց. «Ձեզանից յուրաքանչյուրը ցանկանում էր սա, բայց միայն մեկը եկավ ու վերցրեց»։ Նա օգտագործում էր այդ օրինակը փրկությունը բացատրելու համար։ Առաջարկը բոլորին էր ուղղված։ Այն հիմնված չէր որևէ առաքինության վրա, այն ուղղված էր բոլորին։ Նա տալու էր այդ թղթադրամը այն մարդուն, ով առաջինը կգար ու կվերցներ այն։ Դուք պետք է ձգվեիք եւ վերցնեիք այն։ Բոլորը ցանկանում էին այն, բայց ոչ ոք չվերցրեց, բացի ինձանից, հասկանում եք։ Այդպես էլ փրկությունն է։ Աստված ապահովել է փրկությունը։ Երբ մարդ վերստին ծնվում է, հարկ չկա, որ նա աղոթի ու ասի. «Օ Աստված, խնդրում եմ, ների՛ր իմ մեղքերը»։ Հասկանում եք, մենք հաճախ մարդկանց ասում ենք, որ նրանք ընդամենը կարիք ունեն խնդրելու Աստծուն ներել իրենց մեղքերը։ Ոչ, դրա կարիքը չկա, որովհետև նա արդեն արել է դա։ Առաջին Հովհաննեսի 2-րդ գլխի 2-րդ խոսքում գրված է. «Նա քավություն է մեր մեղքերի համար եւ ոչ միայն մերինների, բայց բոլոր աշխարհինն էլ»։ Հիսուսը մահացավ մեր մեղքերի համար 2000 տարի առաջ, նա չի մահանում մարդկանց մեղքերի համար այսօր, դա արդեն կատարվել է։ Փրկությունն արդեն ապահովվել է։ Ինչ որ մեկը մտածում է, ինչպես Աստված կարող է ներել իմ մեղքերը նախքան դրանք գործելը։ Ես չգիտեմ, թե ինչպես է նա դա անում, սակայն նա մահացավ մեր մեղքերի համար միայն մեկ անգամ 2000 տարի առաջ։ Հիսուսը չի պատրաստվում այսօր մահանալ ձեր մեղքերի համար։ Նա չի պատրաստվում վաղը մահանալ որևէ մեկի մեղքի համար։ Նա արդեն արել է դա։ Նա վերցրեց բոլոր ժամանակների մեղքերը անցյալից մինչև ապագա, ու Աստված ամբողջ մարդկության մեղքը դրեց Հիսուսի վրա, նրա ֆիզիկական մարմնի մեջ։ Ես արդեն մեջբերել եմ առաջին Պետրոս 2:24-ը, որ ինքը մեր մեղքերն իր մարմնում խաչապայտի վրա բարձրացրեց։ Նա արեց դա այն ժամանակ, երբ մենք նույնիսկ չէինք ծնվել, երբ նույնիսկ մեղք չէինք գործել։ Հիսուսի վրա դրվեցին բոլոր մեղքերը, նույնիսկ այն մեղքերը, որոնք ապագայում են գործվելու, եթե Տերը հապաղի ևս 20, 30, 100 տարի։ Այնպես չէ, որ մենք մեղք ենք գործում, հետո նա քավում է մեր մեղքերը։ Նա կանխատեսել էր մեր բոլոր մեղքերը եւ իր ֆիզիկական մարմնում կրեց ամբողջ մարդկային ցեղի մեղքերը։ Փրկությունը ավարտված գործ է։ Կարիք չկա, որ դուք ասեք. «Օ Աստված, կարող ես ներել իմ մեղքերը»։ Ոչ, դուք պետք է հավատաք, որ նա արդեն վճարել է դրա համար։ Ու ներել է ձեզ։ Հասկանում եք, Աստված շնորհքով ներել է ամբողջ աշխարհի մեղքերը։ Ես հասկանում եմ, որ սա որոշ մարդկանց ուղեղի համար նորություն է ու նրանք նստած մտածում են. ոչ, դուք պետք է գնաք եւ խոստովանեք ձեր բոլոր մեղքերը։ Գիտեք, նոր կտակարանում ընդամենը մեկ տեղ կա, որտեղ հրահանգվում է մեզ խոստովանել մեր մեղքերը։ Առաջին Հովհաննես 1:9։ Եթե կարդաք այն համատեքստում, ապա կտեսնեք, որ դա փրկության նպատակով չէ։ Ես հենց նոր մեջբերեցի առաջին Հովհաննեսի 2-րդ գլխի 2-րդ խոսքը, որտեղ ասվում է. նա քավություն է մեր մեղքերի համար։ Առաջին խոսքում, առաջին Հովհաննես 2-րդ գլխի առաջին խոսքում գրված է. «Իմ որդյակներ, սա գրում եմ ձեզ, որ չմեղանչեք, եւ եթե մեկը մեղանչի, բարեխոս ունենք Հոր մոտ Հիսուս Քրիստոս արդարին, նա քավություն է մեր մեղքերի համար, եւ ոչ միայն մերինների, բայց բոլոր աշխարհինն էլ»։ Համատեքստում խոսքը վերաբերում է քրիստոնյաներին, ովքեր պետք է խոստովանեն իրենց մեղքերը, ու ես չեմ պատրաստվում ընդլայնվել դրա շուրջ, դա առանձին հարց է, սակայն հարկ չկա, որ դուք խոստովանեք ձեր մեղքերը փրկության նպատակով։ Գործք Առաքելոց 16-րդ գլխում կարող եք կարդալ Փիլիպպեցի բանտապետի մասին, ով ասաց. «Տերեր, ես ինչ պետք է անեմ, որ փրկվեմ»։ Եվ Պողոսը չասաց. «Խոստովանիր մեղքերդ եւ խնդրիր Հիսուսին ներել քո մեղքերը»։ Նա այդպես չասաց։ Նա ասաց. «Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին եւ կփրկվես դու եւ քո տունը»։ Հավատա ինչին։ Հավատա, որ Հիսուսն արդեն վճարել է քո մեղքերի համար։ Դա արդեն կատարվել է։ Այժմ միգուցե մարդիկ չեն արտահայտում այս բանն այնպես, ինչպես ես արտահայտեցի վերջին մի քանի րոպեներին, սակայն գիտեք, որ Քրիստոսի մարմինն ամբողջությամբ վերցրած հասկանում է, որ Հիսուսն արդեն վճարել է մեր մեղքերի համար։ Որ ով որ Տիրոջ անունը կանչի կփրկվի, եւ քարոզում են, որ դուք կարող եք պարզապես ձեր ձեռքը պարզել եւ վերցնել փրկությունը, որովհետեւ դա արդեն ապահովվել է։ Հիմա միգուցե նրանք դա այդպես չեն արտահայտում, ինչպես ես, բայց մեծ մասամբ նրանք հավատում են, որ փրկությունը կատարված բան է։
Եթե դուք հավատում եք, ընդունում եք այն, իսկ եթե չեք հավատում, մնում եք առանց փրկության։ Դա այնպիսի բան չէ, որ պետք է խնդրել Աստծուն, որ նա լսի ու անի, դա արդեն կատարվել է, նա արդեն արել է դա։ Բայց երբ հերթը հասնում է քրիստոնեական կյանքի մնացած բաներին, աղոթքի պատասխանները ստանալուն, ուրախությանը, խաղաղությանը, բարգավաճմանը, բժշկությանը, ազատագրմանը եւ այլն, միջինում քրիստոնյան հասկանում է, որ Աստված կարող է ինչ-որ բան անել։ Սակայն նա մտածում է, որ պետք է խնդրել Աստծուն, պետք է ապրել սուրբ կյանքով, պետք է վաստակել նրա բարեհաճությունը ու այդ ժամանակ Աստված կպատասխանի ձեր աղոթքին։ Բայց դուք այդպես չփրկվեցիք։ Կողոսացիների 2:6 խոսքն ասում է. ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուս Տերն ընդունեցիք, նրանում գնացեք։ Այսինքն ինչպես ընդունեցիք փրկությունը, դուք չխնդրեցիք Աստծուն փրկել ձեզ։ Դուք չաղոթեցիք հավատալով, որ Աստված կգա եւ կմահանա ձեզ համար։ Դուք հավատացիք, որ դա արդեն կատարվել է եւ ձգվեցիք ու վերցրեցիք այն։ Դուք այդպես փրկվեցիք, այդպես էլ պետք է ընդունեք մնացած բաները, այդպես էլ պետք է բժշկվեք։ Դուք պետք է հավատաք, որ նրա վերքերով դուք բժշկվեցիք, առաջին Պետրոս 2:24։ Եվ ընդամենը հարկավոր է ձեռքը պարզել եւ ասել. Հայր, ես գիտեմ, որ դու արդեն արել ես դա։ Դու արդեն ապահովել ես դա, ես չեմ փորձում ինչ-որ բան անել, որպեսզի դու բժշկես ինձ, դու արդեն արել ես դա, այժմ ես մեկնում եմ ձեռքս եւ վերցնում այն։ Ես վերցնում եմ իմ իշխանությունը։ Եվ դուք վերցնում եք այն բաները, որ Աստված տվել է ձեզ, ինչպես Առակաց 18:21-ն է ասում. Մահն ու կյանքը լեզվի ձեռքին է եւ նրան սիրողը կուտի նրա պտուղը։ Այնպես որ դուք ասում եք Հիսուսի անունով ես օգտագործում եմ իմ լեզվի իշխանությունը, իմ խոսքերի զորությունը, ես բժշկված եմ։ Նրա վերքերով ես բժշկված եմ։ Եթե ես բժշկվեցի, ուրեմն ես բժշկված եմ ու դուք կանգնում եք այդ հիմքի վրա ու սկսում խոսել։ Դուք խոսում եք ձեր պրոբլեմին, ձեր խնդրին, այլ ոչ թե խոսում եք Աստծո հետ ձեր պրոբլեմի մասին։ Մարկոսի 11:23։ Այսպիսով կա երկուսի համադրություն, դուք չեք կարող շեշտը դնել միայն մեկ բանի վրա։ Ես պետք է սուրբ ապրեմ, ես պետք է այս բաներն անեմ, ու եթե սա անեմ, Աստված կպատասխանի իմ խնդրանքին։ Ոչ։ Համաձայն Եփեսացիների 1:3-ի Աստված արդեն օրհնել է ձեզ բոլոր հոգևոր բաներով։ Ինչի կարիքը որ դուք ունեք, արդեն ապահովել է։ Դուք պետք է սովորեք, թե ինչպես ստանաք։ Մարդիկ, սա հզոր է։ Թույլ տվեք ցույց տալ սրա գործնական կիրառությունը։ Այսօր մեքենա վարելիս ես մտածում էի այս մասին։ Woodland Park-ում ընթանում է մեր ուսումնական կենտրոնի շինարարությունը, որի համար 100 միլիոնավոր դոլարներ է անհրաժեշտ։ Կենտրոնն իր դռները բացելու է 3-ից 4,000 մարդու համար, բայց գիտեք, ես երբեք չեմ աղոթում ու ասում. «Օ Աստված, ես այս կարիքն ունեմ, խնդրում եմ, ինձ գումար տուր»։ Օ Աստված, իմ ամեն ամիս ես միլիոնավոր դոլարների կարիք ունեմ։ Իրականում տասնամյակներ են անցել այն ժամանակվանից, երբ ես աղոթում ու Աստծուց գումար էի խնդրում։ Ես գիտեմ, որ շատ մարդիկ հենց այստեղ կասեն. եթե դուք այդքան շատ գումարի կարիք ունեք ու երբեք չեք աղոթում դրա համար, ապա ինչպես է այդ ամենն իրականանում։ Ես հավատում եմ, որ Աստված արդեն օրհնել է ինձ։ Ես հավատում եմ, որ նույնիսկ նախքան ինձ որևէ բան ասելը Աստված արդեն հոգ է տարել այդ բանի համար։ Ուստի ինձ սխալ մի հասկացեք, ես աղոթում եմ ֆինանսների համար։ Բայց երբեք չեմ խնդրում Աստծուն ասելով. «Օ Աստված, ես հրաշքի կարիք ունեմ, խնդրում եմ ինչ-որ բան արա»։ Ոչ, ես հավատում եմ, որ Աստված արդեն մատակարարել է դա։ Բայց երբ ես գումարի կարիք ունեմ, հենց հիմա մենք գումարի կարիք ունենք, մենք պետք է կարողանանք տեսնել, թե ինչպես են այդ բաներն իրականանում։ Ինչ եմ ես անում։ Պարզապես աղոթում եմ ու ասում. Աստված, ես հավատում եմ, որ դու արդեն ապահովել ես դա։ Ես հավատում եմ, որ դու արդեն խոսել ես մարդկանց հետ։ Նախքան ես որևէ կարիք կունենայի, դու արդեն բարգավաճում ես տվել ինչ-որ մեկին, դու արդեն կապեր ես հաստատել։ Ես գիտեմ, որ Սուրբ Գիրքը Ղուկաս 6:38-ում ասում է, որ կտամ ձեր գոգը։ Աստված երկնքից փող չի թափելու։ Նա օգտագործելու է մարդկանց, ուստի ես հավատում եմ, որ Աստված արդեն ապահովվել է, Աստված արդեն խոսել է, եւ ես աղոթում եմ այսպես. Հայր, ես պարզապես ուզում եմ իմանալ, կա արդյոք որևէ բան, որ ես պետք է անեմ։ Դու ուզում ես, որ ես ինչ-որ բան անեմ։ Դու ուզում ես, որ ես ինչ-որ բան անեմ, Տեր։ Ես պարզապես աղոթում եմ ու ասում. Աստված, ինչպես ես հավատքով արձագանքեմ այն բանին, ինչ դու արդեն արել ես։ Ես չեմ փորձում Աստծուն ստիպել ինչ-որ բան անել իմ հավատքով, այլ հավատում եմ, որ Աստված արդեն արել է դա։ Ես արդեն օրհնվել եմ ամեն բանով, ինչի կարիքն ունեմ Աստծո հրանգները կատարելու համար։ Եվ ես պարզապես ասում
ասում եմ. Հայր, ցույց տուր ինձ, կա որևէ բան, որ պետք է ես անեմ։ Ես գիտեմ, որ խոսքն ասում է տվեք եւ կտրվի ձեզ։ Եվ Ղուկաս 6:38-ում, եւ մինչ մենք գտնվում ենք այս շինարարության գործընթացի մեջ, ես տասնյակ հազարավոր դոլարներ եմ ցանում այլ ծառայությունների մեջ, այլ շինարարական ծրագրերի մեջ, ու ես դա անում եմ, որովհետեւ սիրում եմ այդ մարդկանց եւ ցանկանում եմ օգնել նրանց։ Սակայն ես նաեւ գիտակցում եմ, որ այս գործընթացի մի մասն է, որը ես պետք է ցանեմ, որպեսզի կարողանամ հնձել։ Այնպես որ ես ասում եմ, հայր, կա որևէ մեկը, ում ես պետք է տամ, կա որևէ բան, որի մեջ ես պետք է սերմ ցանեմ։ Ու ես Աստծուց այդպիսի բաներ եմ հարցնում։ Տերը նաև ասում է, որ երբ տալիս եք աղքատներին, Տիրոջն եք պարտք տալիս, ու Աստված կփոխհատուցի ձեզ, այնպես որ ես գիտեմ, որ իմ կարիքները բավարարելու միջոցներից մեկն էլ այն է, որ ես առատաձեռն լինեմ այլ մարդկանց հանդեպ։ Ուստի երբ ես որևէ կարիք եմ ունենում, ես չեմ աղոթում ու ասում, «Ո Աստված, խնդրում եմ ինձ գումար տուր», այլ ասում եմ, «Աստված, ես գիտեմ, որ դու արդեն անում ես դա»։ Եթե չեմ տեսնում դրա դրսևորումը, աղոթում եմ եւ ասում, «Աստված, կա որևէ բան, որ դու ցանկանում ես, որ ես անեմ»։ Ու ես գիտեմ, որ երբ տալիս եք տրվում է ձեզ, ուստի ես սկսում եմ առատաձեռն լինել ու տալ։ Ես տալիս եմ աղքատներին, ես այդպիսի բաներ եմ անում։ Գիտեք, Սուրբ Գիրքը հայտնում է, որ երբ դուք ծառայում եք մարդկանց, արդարացի է, որ դուք հնձեք մարմնավոր ֆիզիկական բնական բարիքներ։ Հիմնվելով առաջին Կորինթացիների 9-րդ գլխի վրա, ես հավատում եմ, որ իմ կարիքները բավարարվում են այն չափով, որքանով ես բավարարում եմ այլ մարդկանց կարիքները։ Ուստի փողի համար ես այսպես եմ աղոթում։ Ես չեմ աղոթում ու ասում, «Ո Աստված, խնդրում եմ, լրացրու իմ կարիքը»։ Ես գիտեմ, որ Աստված շնորհքով արդեն արել է դա, բայց դա չի նշանակում, որ այդ ամենն ավտոմատ կերպով է գործելու։ Կա որևէ բան, որ ես պետք է անեմ, միգուցե պիտի աղքատներին տամ, միգուցե սերմ պիտի ցանեմ, միգուցե պիտի իմ ծառայությունն ավելացնեմ, գուցե պիտի ավելի շատ տամ։ Այսպես եմ ես վարվում, այսպես եմ ես շնորհքը կապում հավատքի հետ։ Ես պարզապես չեմ աղոթում ու խնդրում, որ Աստված ինձ փող տա։ Ես գիտեմ, որ Աստված արդեն ապահովել է իմ բոլոր կարիքները, նախքան ես երբևէ դրանք կունենայի։ Եթե դուք ծառայող եք, ծանոթացեք դինամիկ եւ կյանք փոխող կազմակերպության հետ, որն այժմ հասանելի է ձեզ Army անունով։ Army։ Ես հայտնաբերեցի, որ մենակ չեմ, մարդկանց մի ամբողջ բանակ կա, որը հավատում է այնպես, ինչպես ես։ Army-ի նպատակը Էնդրու Ոմքի ուսուցումների միջոցով սիրո եւ շնորհքի ուղերձը մարդկանց հասանելի դարձնելն է։ Այն տրամադրում է ինտերակտիվ ինտերնետային սեմինարներ, տարածքային համաժողովներ, որոնք անցկացվում են աշխարհահռչակ քարոզիչների կողմից, ինչպես նաեւ գործնական սեմինարներ։ Այն երևում է յուրաքանչյուր ուղերձի մեջ, որ քարոզում ենք մեր եկեղեցում, որով ծառայում կամ աղոթում ենք մեկի համար։ Army-ն նաեւ հնարավորություն է ընձեռում օգտվել շարունակական կրթություն ծառայողների համար ծրագրից, որը ուսուցանվում է Էնդրու Ոմքի կողմից Խարիս Աստվածաշնչյան քոլեջի միջոցով։ Եվ նա օգնում է ինձ նման երիտասարդ հովիվների ու ավելի փոքր ծառայությունների կապ հաստատել ավելի մեծ ծառայությունների հետ, որոնք շատ ավելի մեծ փորձառություն ունեն եւ կարող են շատ բան առաջարկել։ Կապ հաստատեք Army-ի հետ այսօր։ Ծառայությունը քո անձը, քո միջոցները մինչև վերջ նվիրելու, միևնույն ժամանակ մարդկանց հանդեպ սրտացավությունդ երբեք չկորցնելու մասին է։ Միայն ուսուցման այն խորությունը, որը ներկայացվում է Army-ի համաժողովներին, բոլորովին այլ մակարդակ է։ Ես կարծում եմ, որ մենք Աստծո ամենահզոր գործերից մեկի ականատեսն ենք։ Որոշ բաներ ցածրանում են եւ նոր բաներ են ծնվում։ Նրանցից նոր ուրախություն, նոր կյանք է հորդում։ Մենք կանգ չենք առնելու, մենք չենք հանձնվելու եւ տեսնելու ենք Աստծո բարությունը կենթանյաց երկրում։ Դուք մենակ չեք, միայն դուք եւ Հիսուսը չեք, մենք հավատում ենք ձեզ եւ մենք կանգնելու ենք ձեր կողքին։ Դուք եկաք այստեղ մի փոքր ավելի տեսիլքով։ Ինչ եք տեսնում հիմա։ Էնդրու Ոմքի ծառայության ընկերների եւ գործընկերների շնորհիվ Խարիս Աստվածաշնչյան քոլեջը Սրբարանի շենքում ավելի շատ աշակերտներ է բարձրացնում, քան երբևէ։ Բայց ինչ անել, եթե չեք կարողանում գալ Կոլորադո։ Լինելով 3 փոքրիկ երեխաների մայր, ինձ համար դժվար էր հավաքել իրերս ու տեղափոխվել Կոլորադո։ Ես գիտեի, որ Աստված ցանկանում էր, որ հաճախեի Աստվածաշնչյան քոլեջ։ Ես որոշում կայացրի ու ասացի Աստծուն, գնալու եմ սովորելու լինի Կոլորադոյում, թե որևէ այլ տեղ։ Արդյոք կա ընտրություն ձեզ համար։ Ամբողջ աշխարհում մենք ունենք ավելի քան 70 ուսումնական տարածքներ, եւ ձեզ համար հաստատ տեղ կա ձեր ճանապարհորդությունը սկսելու համար։ Եթե ձեր ներսում կա այդ սերմը, ապա դուք պետք է քայլ անեք։ Ամենայն հավանականությամբ Աստված արդեն խոսում է ձեզ հետ Խարիս Աստվածաշնչյան քոլեջ հաճախելու մասին։ Դուք պարզապես պետք է քայլ անեք։ Դուք երբեք չեք զղջավերապատրաստման դպրոց գնալու համար։ Այն կփոխի ձեր կյանքը հավիտյան։ Միացեք Խարիսի համախոհ հավատացյալների համայնքին, հայտնաբերելով մոտակա ուսումնական կենտրոնը
Գիտեք, ես ունեմ բարի լուր նրանց համար, ովքեր ցանկանում են մասնակցել Խարիսի դասընթացներին, սակայն չեն կարողանում տեղափոխվել, չեն կարողանում դասընթացները հարմարեցնել իրենց գրաֆիկին։ Մենք ունենք այսպես կոչված e-Խարիս, Խարիսի էլեկտրոնային տարբերակը, այս փոքրիկ iPad-ի մեջ, որի միջոցով դուք կարող եք ձեռք բերել առաջին տարվա բոլոր դասընթացները։ Ընդհանուր առմամբ 13 դասընթաց է, յուրաքանչյուրը 8 ժամ տևողությամբ։ Կարծում եմ, որ այն 312 ժամ տևողությամբ ուսուցում է, որը ներբեռնված է այստեղ, որպեսզի դուք ստիպված չլինեք հոգ տանել ինտերնետ կապի համար։ Այն տրվում է անլար ականջակալների հետ եւ ինչպիսի իրավիճակում էլ լինեք դուք կարող եք օգտվել Խարիսի առաջին տարվա ուսումնական ծրագրից, փոխադարձ կապ հաստատել մեր անձնակազմի հետ, քննություններ հանձնել եւ իմանալ ձեր առաջադիմության մակարդակը։ Սա մեր դասընթացներից օգտվելու հրաշալի հնարավորություն է։ Այցելեք e-Խարիս։ Շնորհակալություն ավետարանի ճշմարտություն հաղորդման այսօրվա թողարկումը դիտելու համար։ Սրտան շնորհակալություն ենք հայտնում բոլոր նրանց, ովքեր ցանում են Էնդրու Ոմքի ծառայության մեջ։ Ձեր առատաձեռնությունը հնարավորություն է տալիս ամբողջ երկրագնդով մեկ Աստծո զավակների հետ կիսել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի ուղերձը։ Ձեր պատճառով կյանքեր են փոխվում, դուք իսկապես փոփոխություն եք բերում։ Եթե դեռ շնորհքի գործընկեր չեք, ապա խնդրում ենք աղոթել այսօր այդ գործընկերներից մեկը դառնալու համար։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար, ուզում եմ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում, որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք 3w.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմքի հետ։